Սյունեցիներին կասեմ, որ շատ մտահոգ չլինեն, չվախենան, շատ քիչ ժամանակ է մնում եւ այն վտանգները, որ այս իշխանությունը համառորեն բերում է սյունիքցիների համար, դրան վերջ ենք տալու մեկ ամսից հետո։ Ինձ մտահոգեց, որ արտաքին գործերի նախարարը հայտարարեց, որ մեր հայկական տարածքների ինչ որ մասը ադրբեջանական է։ Դա նշանակում է զիջողական քաղաքականությունը շարունակվում է, միակողմանի զիջումներ են անելու, այս մարդիկ չեն հանգստացել, չնայած որ նրանք բացարձակ սուտասաներ են, կերակրում են մարդկանց ստերով, բայց մեկ-մեկ ճիշտ էլ են խոսում։ Դա ես համարում եմ այդ հազվադեպ ճիշտ խոսույթն է, որ իրենք արեցին հենց Սյունիքում։ Ամենավտանգավորը դա է, որ արեցին հենց Սյունիքում, բայց նորից եմ ասում, այդ ժամանակները վերջանում են եւ մենք ունենալու ենք ուժեղ Սյունիք, ուժեղ հայրենիք, ոչ ոք դրա մեջ չպետք է կասկածի։